Bolo jen pátrástek. Սկսեմ հետևյալից, առաջի հարցը ինչ տրամադրություն ունեք։ Քնիչը ասեց, որ իր կյանքում այսպեսի մեղադրյալ չի տեսել, որ այսպեսի տրամադրություն ունի, ասեց երևի աշխարհում որևէ քնիչ չի տեսել։ Չի տեսել, որովհետև շատ պարզ պատճառով, որ մի օր մեղադրանքը առաջադրվելու, ինձ 6 ամիս առաջ դրա մասին զգուշացրել էին, որ XYZ քայլերը չանելու համար ձեզ մեղադրանք մի օր կառաջադրվի, ուստի այդ ամբողջի մասին խոսել ուղղակի դրա մասին մի օր կխոսեմ էլ այդ ամբողջի մասին։ XYZ քայլերը հրաժարական տալն էր, ուստի այսինքն այս մեղադրանք առաջադրել ինձ համար 308-ի երկրորդ մասով ոչ մի բան իմ կյանքում չի փոխել և չի էլ կարող փոխել։ Ես, մենք բաժանվեցինք որպես պրոֆեսիոնալներ քնիչի հետ և ես իրեն ասացի, որ ես որպես պրոֆեսիոնալ իրեն գնահատում եմ, բայց ցավում եմ, որ ինքը ներգրաված է ոչ թե իրավական պրոցեսների մեջ, այլ քաղաքական պրոցեսների մեջ է ներգրաված, և այս առումով մենք բաժանվեցինք, ես հրաժարվել եմ որևէ ցուցմունք տալուց, որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ վերջի 6-7 ամսին սահմանադրական դատարանը աշխատել է աննախադեպ ճնշումների ներքո, այդ ճնշումները ոչ միայն հայուախառն էին, ոչ միայն սպառնալիքներ էին, ոչ միայն այսօրվա մասին զգուշացումներ էին, այլ կոնկրետ բռնության կոչեր էին և դրանց դրսևորումներ էին, բայց այս ժամանակահատվածում սահմանադրական դատարանը փառք ու պատիվ իրենց բոլոր դատավորներին աշխատել է առանց որևէ խոչընդոտի և ընդունել է այնպիսի որոշումներ, որոնք ելակետային են լինելու, բեկումնային են լինելու մեր իրավական համակարգի հետագայի համար։ Եվ կարծում եմ շատերը վատ են ճանաչում սահմանադրական դատարանի դատավորներին, նրանք ուժեղ մարդիկ են, նրանք հայրենասեր մարդիկ են, նրանք նվիրյալներ են, և եթե խաղաղ պայմաններ ժամանակահատվածում դուք հերոսներ եք ման գալի, ապա այդ հերոսները հիմա այս շենքում նստած աշխատում են, և ես նրանց անուններն էլ չեմ վարանի ասելու, դա Ալվինա Գյուլումյանն է, դա Արևիկ Պետրոսյանն է, դա Հրանտ Նազարյանն է, դա Ֆելիքս Թոխյանն է, դա Արայիկ Թունյանն է, դա Արման Դիլանյանն է, ասեք թե բոլորին ասեցի, հա՞։ Ոչ, այդ ցուցակի մեջ չի մտնում, թույլ տվեք ես ավարտեմ, հա՞։ Եվ այս առումով իրանք իրականում հերոսները, և եթե որևէ մեկը մտածում է, որ այս մարդիկ, հա՞, կարող են արդեն այսպես որակում ստացած, հա՞, կաշարք այդ անվանումը ստացած, օրինական, գայթակղվեն դրանով գնալ, ապա շատ ու շատ վատ են ճանաչում։ Իմ ճանաչած սահմանադրական դատարանի, իմ թվարկած դատավորները որևէ մեկը դրան չի գնալու։ Այսօր պայքար չի իրենց աթոռի համար ընդհակառակը, միգուցե շատ տարօրինակ է, բայց լրիվ հակառակն է, այսօր պայքար է, թե մենք վաղը ինչպիսի դատական իշխանություն ենք ունենալու և ընդհանրապես ինչպիսի պետություն ենք ունենալու, և այդ մարդկանց համար ստանալ, այսպես ասեմ, անաշխատ եկամուտ, իմ կարծիքով իրենց դա իրենք չեն, իրենք չեն կարող նայել, թե որտեղ կա մի քանդված փողոց, քանդված դպրոց, բայց իրեն գնալ նստել տուն և այդ աշխատավարձը ստանալ։ Ես վստահեցնում եմ, որ ես չեմ քննարկել, ես վստահեցնում եմ, որ այս ամբողջը քաղաքական պրոցես է և մեկ նպատակ է ապնդում։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել այստեղ ներկա բոլոր հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներին, երկրի վաղվա օրով մտահոգ մարդկանց, և վստահեցնել, որ այն Հրայր Թովմասյանին, որին դուք ճանաչում եք, իր համար իրեն ոչինչ չի կասես և իմ թվարկած դատավորներին էլ ոչինչ չի կայացնելու վաղվա դատական իշխանությունը, վաղվա երկիրը կերտելու։ Ես այսքանը ներեղություն եմ խնդրում,
այլ հարցերի չպատասխանելու միօր այդ ամբողջը ասացի որ մեղադրանք առաջ ասում են որ դա իրավունք չկա ձեզ մեղադրանք առաջ ես այդ մասին հայտարարել եմ չեմ ուզում իրավական մանրամասներին անդրադառնալ հայտարարել եմ որ այս ողջ գործընթացը ընդանում է ինքը հասկանում եք եթե ինքը քաղաքական process է իրավունքի մասին խոսելը կարծում եմ անիմաստ է եւ ես հայտարարել եմ որ եւ մեղադրանքի առաջադրումը եւ խափանման միջոցի կիրառումը դրանք իրավունքի հետ աղերս չունեն։ Ձեզ հայի խափանման միջոց է կիրառվել, պարոն Թոմ։ Ստորագրություն չբացակայելու մասին։ Իսկ ձեր Խանոսյանի գործով է սա բան։ Հա, եկեք ինչ որ ես հիմա իմ փաստաբանները ինձ ասել են որ ոչինչ մի ասա դրա հետ, ինչ որ նախաքրության գախնիկ եւ այլ եւ այլ, ես ոչինչ չասեմ, հա։ Բնականաբար։ Բնականաբար այն։ Շնորհակալություն բոլորին, ոչ շնորհակալություն սատարման համար, վստահ եղեք, որ ամեն ինչ շատ լավա լինելու։ Շնորհակալություն բոլորի հաջողություն։ Ահանջելու ոչ մի քայլ։ Բրավո։